բազմիցս անգամ հայտարարել ենք, որ կարճաժամկետ գերական նպատակ ենք հետապնդել Հայաստանի զարգացման թիվ 1 խոչընդոտին հունիսի 30-ին հեռացնելով։ Ինչ վերաբերում է արդարադատությունից, բնականաբար Նիկոլ Փաշինյանի արդարադատությանը պետք է վերաբերվել այնպես, ինչպես իրանք են վերաբերվում երկրին, հայ ժողովրդին, դատական մարմիններին, այսինքն մատների արանքով եւ նույնիսկ եկեք այսպես ձևակերպենք, արդարադատություն եւ Նիկոլ Փաշինյանի ժամանակահատված դրանք որևէ ավերժ չունեցող հայտարարություններ են։ Դուք տեսեք դաշինք կազմեցիք Սամվել Կարապետյանի հետ, այս ընթացքում այսպես տարբեր թևերից կոչեր էին հնչում, որպեսզի ընդդիմություն ընդհանուր միանա, 1 կամ 2 խոշոր ճակատով մասնակցի ընտրություններին, այդպես իշխանությունների վերարտադրությունը փորձելով կասեցնել, սակայն տեսնում ենք, որ ըստ էության այդ մեծ կոնսոլիդացիաները տեղի չունեցան։ Ունեք վերլուծություն, ինչ կասեք։ Դեռ վաղ է դրա մասին հայտարարել, որովհետև բոլոր միացող ուժերը համենայն դեպս Դաշինքի 3 անդամ կուսակցությունները նոր համագումար են դրել եւ կարծում եմ դեռ վաղ ենթադրություններ պետք չի անել, հնարավոր են դեռևս միացումներ եւ միացում եւ լայն կոնսոլիդացիա ասվածը պետք չի պատկերացնել, որ բոլոր կուսակցությունների եւ բոլոր քաղաքական ուժերի միացում։ Կան քաղաքական ուժեր, որ մենք ինքներս չենք ցանկանա որ միանան։ Օրինակ գոյություն ունեն Նիկոլ Փաշինյանի սատելիտ ուժեր, որ իրանք չի կարելի համարել ընդդիմադիր ուժեր եւ չի կարելի նրանց ընդհանրապես կոնսոլիդացնել։ Հետեւաբար այս կոնսոլիդացիան այս տեսքով կարծում եմ արդեն բավարար է Նիկոլ Փաշինյանին տապալելու համար։ Թեմայից դուրս մեկ հարցա, քանի որ դուք ակտիվ ներգրաված եք, իրենց կողքին կանգնած եք, տնտեսվարողներ եւ ակցիաներ են իրականացնում կառավարության շենքի մոտ, ինչ-որ պահից դադարեցին այդ ակցիաները, խնդիրը լուծվեց, թե այնուամենայնիվ մարդիկ այսպես մնացին, քանի որ նշում էին, որ ակցիաների ֆոնին իրենց օրինակ դիմակայված անձինք են ջուր գնում, անգամ ԱԱՑ էին հրավիրում։ Տեղեկությունն եք ինչ եղավ ի վերջո նրանց ճակատագիրը։ Ժամանակավոր դադար է, որովհետև նախընտրական ժամանակահատվածում միշտ լինում են ժամանակավոր դադարներ եւ X փուլի հասարակական ակցիաներից եւ հասարակական գործունեություններից պետք է անցում կատարեն քաղաքական գործունեությունների։ Այսինքն նույն տնտեսվարող սուբյեկտների հանդեպ ռեպրեսիաների եւ նրանց հարկադրույքների ավելացումները, համատարած հայտարարագրման համակարգ եւ այլն, այո, դրանք հնարավոր է եղել ժամանակավորապես հետաձգել, բայց հասել ենք արդեն այնպիսի հանգրվանի, որից հետո քաղաքական է լուծում, այսինքն իշխանության հեռացում, որպեսզի խնդրի վերջիական կարգավորում տեղի ունենա։ Հետևաբար թողնել ենք ժամանակավորապես հասարակական եւ այդպես քաղաքացիական ակցիաների ֆորմատով պայքարը եւ անցում ենք կատարել քաղաքական պայքարի։ Քաղաքացիների ճակատագիրը փակել էին իրենց կետեր, այսպես ասած, շարունակվում է, որովհետեւ հարկային բեռը տանելի չէ տնտեսվարողների համար, նամանավանդ միկրո եւ փոքր բիզնեսի համար։ Տեսեք, խոչընդոտները բազմաթիվ են, սկսած օնլայն առևտրի շարունակական աճից, որոնք խոչընդոտում են օֆլայն առևտուրներին, վերջացած հարկադրույքներով, բանկային տոկոսադրույքներով, վարձավճարների թանկացումներ, դրանք բոլորը խոչընդոտներ են։ Բայց քանի որ ժամանակավոր են եւ բոլոր ունեն ակնկալիքներ, որ շուրջ 1.5-2 ամսից տեղի կունենա իշխանափոխություն եւ հնարավոր է adekvat տնտեսական քաղաքականության շնորհիվ վերականգնել փոքր եւ միջին բիզնեսի, այսպես բիզնես միջավայրերը, հետեւաբար բոլորը ժամանակավորապես այսպես հանգիստ սպասում են։ Պարոն Սարգսյան, ձեր ցուցակի հրապարակված ցուցակի առաջին 3 տասնյակում չտեսանք, ինչով է դա պայմանավորված եւ լինելու է ցուցակը։ Չեք է տեսնելու, հաջորդին էլ մի փնտրեք չեմ լինելու, որովհետև իմ գործունեության նպատակը չի եղել պատգամավորական մանդատը կամ որևէ պաշտոն ստանձնելը։ Գիտեք, եթե նպատակը Հայաստանի Հանրապետության զարգացումը եւ հարատևումն է, դրա համար կան բազմաթիվ գործիքներ։ X փուլի եթե պետք կլինի, այդ տեսեք ես նոր նկարագրում էի գործընկերոջը, որ կան պայքարի տեսակներ, հասարակական պայքար, քաղաքական պայքար եւ այլն։ Եթե մենք խնդիրը կարողանում ենք ախտորոշենք եւ դա իրականացրել ենք, խնդիրը նկարագրում ենք, այնուհետեւ լուծման ուղիները տրամադրում ենք, ակնկալվող արդյունքները հիմնավորենք, եթե կա կատարող մարդ, ապա մենք մեծ հաճույքով ուղղակի խորհրդատուի դերում անդադար կառավարություններին կուղղորդենք, որպեսզի Հայաստանի ի նպաստ Հայաստանի Հանրապետության գործեն։ Վերջնական օղակում, եթե տեղի ունենում խնդիր, այսինքն կատարողը կոմպետենտ չի եւ չի կարող խնդիրը լուծել, արդեն ստիպված ես լինում այդ թվում կադրային քաղաքականության մեջ ներգրավել, անձամբ կամ քո թիմակիցների տեսքով։ Հետևաբար եւս մեկ անգամ հայտարարում եմ, ընդհանուր պատգամավորական ցուցակում ինձ փտրելը անիմաստ է, այս փուլում ես չեմ գտնում, որ պատգամավորական գործունեություն ծավալելու պես իմաստը։